Այսօր ամենաթանկ ռեսուրսը դա ժամանակն է, եւ ժամանակը խնայելուց ելնելով մենք համացանցի տիրույթը օգտագործում ենք որպես ինֆորմացիայի տարածման եւ ինֆորմացիայի ընկալման աղբյուր։ Բայց տարիների ընթացքում, մասնավորապես հոգեբանության ոլորտում, մենք քաղեցինք պատողները ոչ միայն պլյուսների, այլ նաեւ բացասական կողմերի տեսքով։ Մասնավորապես մարդկանց կտրվածությունը հասարակությունից, հաղորդակցման մի ձև, որտեղ դու չունես ակտիվ հաղորդակցման էլեմենտը, այսինքն դու ստանում ես ինֆորմացիա, որոշ չափով տալիս ես ինֆորմացիա, բայց դու չունես այն իրական շփումը, այն կոմունիկացիան, որը ենթադրում է իրական հաղորդակցումը մարդ-մարդ հարաբերությունների մեջ։ Այսինքն, երբ որ մենք անում ենք մի գործողություն, մենք զուգահեռ նաև կրթվում ենք, մենք անում ենք որոշակի արարքներ, փոքր երեխան դեռ հասունացման շրջանում անում է որոշակի արարքներ, եւ ինքը զուգահեռ կրթվում է։ Համացանցային շփումը, այդ կրթվածությունը մղում է երկրորդ պլան, որովհետեւ մենք հաղորդակցի կողմից չունենք համապատասխան ռեակցիան այդ րոպեին ստանալու հնարավորությունը, մասնավորապես ժեստերի միջոցով, հուզական արձագանքի միջոցով, ձայնային տոնը, իսկ ձայնային տոնը շատ-շատ կարևոր է, ապացուցված է, որ ինֆորմացիայի շատ քիչ տոկոսն է տրվում զուտ բարերի ձևով, այսինքն վերբալ կողմով, մնացածը տրվում է ինտոնացիայով, ժեստերով, մարմնաշարժումներով, նույնիսկ մարմնի դիրքով։ Երբ որ նույն բանը ես ասեմ մի քիչ առաջև կրացած եւ հետ ուսերս լրիվ, ընկալման ֆոնը փոխվում է եւ մարդու մեջ ստեղծված դիրքորոշումը փոխվում է։ Այսպիսով առաջին մինուսը համացանցային շփման, որ մենք կորցնում ենք հաղորդակցման էմոցիոնալ կողմը եւ ժեստերի ու գործողությունների զարգացման որպես գիտելիք կողմը։ Հետևաբար գնաց սերնդեսերունդ արդեն հետ նահանջի վտանգը, հաջորդ սերունդը ավելի էմոցիոնալ սառնելիներով եւ այսպես շարունակական։ Այստեղից էլ հարց, գուցե դա ինչ-որ ծրագիր է, բացի ինֆորմացիայի տարածման, այսպես ասած, ժամանակակից տեխնոլոգիա լինելը։ Մյուս կարևոր գիծը, որ այսօր առիթ է ընձեռվել, որ կուզենայի բարձրաձայնել, այն է, որ անձը իր եսը կորցնում է, շատ հաճախ նաև երկատվում է եսը։ Օրինակ, բերենք մի X անձի, որը ունի իր իրական եսը, այսինքն ինքը այս ինչ մարդն է, եւ ինքը համացանցի X-ն է, այսինքն իրական կյանքում ինքը կարող է լինել ներփակված, չշփվող, շատ ավելի пассив հաղորդակցման մեջ, իր գործողությունների, ինքնագնահատականի մեջ, բայց արիուտես հայտնաբերում ես, որ համացանցով շատ հաճախ նաև ոչ իրենց edge-երով, այլ fake edge-երով շատ ակտիվ են լինում, նույնիսկ օգտագործում են այնպիսի բառապաշար, որոնք իրենք իրական կյանքում չունեն։ Ինչ խոս, կան մարդիկ, որոնք իրական կյանքում եւ համացածում գոնե հարթություններով նման են, այսինքն ես կարող եմ ասել, որ այս գրվածքը նման էր քո կերպարին, դու միշտ այդպեսին ես, բայց կան, որ լրիվ տարբերվում են, այսինքն ինչ է ստացվում, իրենք մտնում են մի սոցիալական դերի մեջ, որը բերում է իրենց եսի աղճատման, իրենք գուցե այնտեղ իրենց անվտանգ են զգում, ավելի ուժեղ են զգում, այդպիսի մի երեխայի օրինակը կար, ինքը բոլորին օգնում էր, խորհուրդներով էր օգնում, ինքը դասերն էր անում, ինքը մաթեմատիկական առարկաներից շատ ուժեղ էր եւ բոլորի դասերն էր անում համացանցով, բայց ինքը աղջիկ լինելով տղայի կերպարով էր edge-ը բացել, ինքը այնտեղ ուներ հորինված նկարներ, իր իրական եսը չէր եւ իրական կյանքում ինքը բնավ ուրիշ մարդ էր, այստեղ սոցիալական խաղը չի, որ ժամանակավոր իրեն հաճույք է պատճառում, այստեղ վտանգային է, որ իրական տեղի ունենում անձի երկատում եւ ինքը մի օր ներքին կոնֆլիկտի մեջ է հայտնվելու եւ այսպեսով որ եսն եմ ես։ Մյուս խնդիրը, որ փախուստ իրականությունից, սա հոգեբանության մեջ պաշտպանական մեխանիզմների բլոկում է դիտվում, ուրեմն տարբեր պաշտպանական մեխանիզմներ կան, երևի թե բարերով է լսած կլինեք, պրոյեկցիա, երբ որ մեր խնդիրը տեղակայում ենք ուրիշի վրա, ագրեսիա, սուբլիմացիա, որ ստեղծագործական հնարներով ենք մեր ներքին կուտակված էներգիան պարպում, ինքնաարդարացում, փախուստ, շղթում եւ այլն եւ այլն։ Մի խոշոր համակարգ է նաեւ փախուստը իրականությունից, եւ համացանցը շատ լավ կատալիզատոր է, այսինքն արագացնում է պրոցեսը, մենք իրականությունից փախնում ենք։ Յուրաքանչյուր անձ պետք է իմանա իր ստոպը,
այսպես ասած, իր չափաբաժինը։ Անձամբ ես գիտեմ, որ շատերին չի սպառնում այդ զուլումը համացանցի հետ։ Այսինքն դու կարող ես զբաղվել մի գործով, բայց դու կարող ես դրա չզուլվել։ Բոլորս էլ գիտենք, աշխատանքը այլ տիրույթ է, անձնական կյանքը այլ տիրույթ է, ինչ որ գործողություններով զբաղվելը այլ տիրույթ է, բայց երբ որ դու զուլվում ես ինչ որ գործողության հետ, այստեղ քո կամքի բլոկն է։ Ոչ այլ ինչ, քան կամքի խանգարում, երբ դու չգիտես քո ստոպը։ Եթե լինք ենք բացում եւ ինչ որ բան ենք նայում եւ այստեղից հետաքրքրությունը տարածվում է, մեկ ուրիշ լինք է բերում, համացանց ունի այդ վարակիչ ուժը։ Դա վերջի վերջո մեխանիզմ է, ինչպես պատահեց, որ մենք գովազ չենք ուզում, բայց գովազը հայտնվեց մեր էջին, դա մարքեթինգային հնարներ են, բայց երբ որ անձը ունի իր ստոպը, հերիք է մի քիչ իրան աչքերը ցավան եւ ինքը հոգնածությունը զգա, ինքը հաստատ կանջատի։ Եվ դա նման է մի բանի, որ ավտոբուսում հեռախոսի մեջ մտած կանգառդ գա եւ դու չիչնես, դու մնաս մեջը։ Այսինքն մենք պետք է ունենանք մեր կամքը։ Դա օրինակ մենք մասնավորապես հոգեբանական կենտրոնում, երբ որ ունենում ենք տարբեր տարիքային խմբերի հետ դասընթացներ, տարբեր տեխնիկաների միջոցով միայն համացանցին վերաբերվող խնդիրներ ինչ են, առհասարակ ասում ենք, ինչպես կարելի է կամքի ուժը աշխատացնել, ինչպես կարելի է ժամանակը կառավարել եւ փաստորեն ենթարկացնել շրջապատի գործոնները, մասնավորապես ժամանակային գործոնը քեզ, քո առաջնային նպատակներին։ Իսկ կախվածությունը ինչ որ մի բանից բերում է նրան, որ դու առաջնային եւ երկրորդային գործողությունները չես տարբերում, որն է այս պահին առաջնային եւ որն է երկրորդային։